Որոշման է դատավոր հարկակը։ Մեր համար, ռիսկը կար, բայց բարեբախտաբար այդ վտանգը այսպես այնքան էլ լավ, մենք գոհ ենք դատարանի որոշումից իհարկե, որովհետև դատարանը մերժեց միջնորդությունը, ռիսկը կար մինչև դատարանի կողմից որոշում կայացնելը։ Ես ուզում եմ նշել, որ իհարկե իրավական էստեղ քննարկում եղա, բոլորն էլ տեսան, մենք տարբեր կարծիքներ ունենք, տարբեր իրավական հարցերի վերաբերյալ, բայց ցավոք սրտի ամեն դեպքում մեր այդ կասկածը չփարատվեց, որ այնուհանդերձ կարծեք թե մեղադրանքի կողմը փորձում է ավելի շատ սահմանափակել Նարեկի և Վազգենի խոսքի ազատությունը, քան դա ողջամիտ է ենթադրել, որովհետև օրինակ մեր հիմնական փաստարկը վերջում որն էր, որ ցանկացած խափաման միջոց կիրառելու նպատակը, ցանկացած չէ, կոնկրետ այս խափաման միջոց կիրառելու նպատակը երեք ռիսկերից մեկի սահմանափակումն էր, մյուս երկուսը դատարանը չի էլ տեսել ռիսկ, հանցանք կատարելը, կանխելը։ Հիմա եթե մենք այստեղ խոսում ենք նրա մասին, որ ձևակերպումներ են օգտագործվել, որ հանցանք չեն, այդ արդեն մի տեսակ չստացվեց մեր պատկերացմամբ, թեև նորից ասեմ, տարբեր մոտեցումներ ունենք, բայց մենք, ես էլ նաև որպես քրեական դատավարության օրենսգրքի համահեղինակ, այդ հարցը քննարկվել է ժամանակին, կար մոտեցում նաև օրենքում հանցանք բառի փոխարեն իրավախախտում բառը օգտագործել, բայց հատուկ դա չի օգտագործվել, հատուկ օրենսդիրը գրել է հանցանք, որ նման բաներ չլինեն իմ պատկերացմամբ, և սա էլ լավ օրինակ է, որ իսկապես տարբերություն կա հանցանք թե իրավախախտում, սա է իրավական մասը, բայց ավելի լայն համատեքստով որ նայենք, իսկապես մենք տեսանք այդ ռիսկը, որ տենց ավելի սահմանափակվի։ Մենք իսկապես փորձել ենք, ես էլ Բաբայանն էլ, այդ կարմիր գիծը նախանշելով, անգամ մի քանի մետր կարմիր գծից այս կողմ վերել, որ խնդիրներ չառաջանան։ Իսկապես դա եւ ազնվորեն փորձել ենք եւ շարունակելու ենք փորձել, որովհետեւ մենք տեսնում ենք, որ խոշորացույցով ամեն ինչ այսպես վերլուծվում է, հետեւություններ են արվում եւ այլն։ Մենք չենք ցանկանում, որ մեր ընկերները նորից հայտնվեն ճաղավանդակի հետևում, բնականաբար, եւ փորձելու ենք նույնը ապահովել։ Եվ նրանք նույնպես հույսով ենք, որ իրենց բարգագծով այսպես, այո, շնորհակալություն։